Առաջին լրատվականը շարունակում է ուղիղ եթերում աշխատանքը, բարև ձեզ, էկոնոմիկայի նախարարության ներկայացրած տվյալներով հայ-թուրքական ապրանքաշրջանառության մասնաբաժինը Հայաստանի արտաքին առևտրում կազմում ընդամենը 1%. Նշվում է, որ Երևան և Անկարայի միջև ուղիղ առևտուր սկսելու դեպքում այդ ցուցանիշը կարող է հասնել մինչև 10%-ի և ավելի։ Տաղավարում թեմայի շուրջ զրուցելու ենք Ամբերդ հետազոտական կենտրոնի ավագ գիտաշխատող տնտեսագետ Աննա Փախլյանի հետ։ Տիկին Փախլյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ընդհանրապես այսպիսի, երբ որ այսպիսի տվյալներ են հրապարակվում, ինչ հաշվարկների, ինչ չափորոշիչների արդյունքում են դրանք հրապարակվում, ինչ օրինակ 10 անգամ եւ ավելի, ոչ թե օրինակ 9 անգամ կամ 20 անգամ, ընդհանրապես որքանով է, այսպես ասած, արժանահավատ այս տվյալը։ Շնորհակալություն հարցադրման համար։ Նախ կուզենայի մի փոքր հստակություն մտցնել այդ 1%-ի հետ կապված։ Տեսեք, 1%-ը ընդհանուր առևտրաշրջանառության կառուցվածքում հայ-թուրքական առևտուրը, եթե մենք հաշվի ենք առնում զուտ այն առևտրի ներմուծման այն ծավալը, որը անմիջապես Թուրքիայից է ներգրվել առանց միջնորդավորման, առանց օրինակ Վրաստանի, այո, այդ տարածքը կարող է լինել Վրաստանի տարածքով, բնականաբար Վրաստանի տարածքով է գալիս մեծամասն, բայց ներմուծման ուրեմն բեռնամաքսային հայտարարագրերում որպես արտահանող երկիր նշվում է Թուրքիան, նաև որպես ծագման երկիր, իսկ դրանից մոտ 255%-ով ավելի գերազանցող ցուցանիշը ըստ ծագման երկրի ներմուծման ցուցանիշը Թուրքիայից, այսինքն հրապարակված ցուցանիշը միայն ուղակի առևտուրն է, իսկ եթե մենք դիտարկում ենք ըստ ծագման երկրի ցուցանիշի հիման վրա հաշվարկված առևտրաշրջանառությունը, այսինքն թե ինչքան թուրքական ծագման ապրանք է ներկրվել Հայաստան բոլոր միջնորդ երկրների միջոցով, ստացվում է, որ 23% է ընդհանուր առևտրաշրջանառության, ոչ թե 1%։ Գալով այս 10% եւ ավելի հաշվարկներին, որը ներկայացրել է էկոնոմիկայի նախարարությունը, նմանատիպ հաշվարկները իհարկե իրականացվում են տնտեսամաթեմատիկական մոդելավորման միջոցով եւ մի շարք գործոններ հաշվի առնելով, բնականաբար ենթադրում եմ, որ որոշ երկրների փորձի հիման վրա մշակած մոդելը փորձել են տեղայնացնել նաեւ Հայաստանի պարագայում։ 10%-ը մի փոքր համենայն դեպս մենք ինքներս վերլուծություն իրականացրել ենք հայ-թուրքական առևտրի եւ որոշակի կանխատեսումներ ենք իրականացրել խմբի շրջանակներում, եւ 10% առևտրաշրջանառության ըստ իս մի փոքր ուրճացված ցուցանիշ է, ճիշտ է, սահմանի բացման դեպքում կավելանա առևտրաշրջանառության ծավալները իհաշիվ ավելի շատ ներմուծման, ավելի շատ կներմուծվեն, այսպես մեր ստացած արդյունքների համաձայն յուրաքանչյուր 10% հեռավորության ճանապարհի կրճատման դեպքում ներմուծումը ավելանում է 18%-ով։ Եթե մենք համեմատենք, վերցնենք, ենթադրենք, եթե թուրքական ճանապարհներով փոխարինվելու է վրացական, չէ, ճանապարհներով մեր Հայաստան ներկրող ապրանքները, տեսեք, ամենամոտ գտնվող նավահանգիստը Թուրքիայի Անբարլի նավահանգիստն է, որը այդքան էլ շատ չի տարբերություն հեռավորության Փոթի եւ Բաթումի հետ, եթե համեմատենք, մեկի հետ 50 կիլոմետր է տարբերություն, մյուսի հետ 186։ Եթե փոխարինելու է այդ երկու նավահանգիստներին եւ Անբարլի միջոցով են իրականացվելու տարբեր երկրներից դեպի Հայաստան եկող ներմուծումները, ստացվում է, որ մեր ներմուծումը կավելանա 19-ից մինչև 53%-ի շրջանակներում։ Քիչ չեն տվյալները։ Քիչ չէ, բնականաբար, դա կարող է նաև որոշակի, կարող է չի հաստմիանշանակ կազդի մեր տնտեսության կառուցվածքի վրա, տեղական արտադրողի շահերին կկպնի բնականաբար։ Այսինքն մտահոգությունները, որ Թուրքիան շատ արագ հայկական տնտեսությունը կկլանի, ստերության արդարացված են։ Այո։ Մենք հիշում ենք 2012 թվականի օրինակով, որ երբ օրինակ թուրքական լոլիկը այսպես մեծ թափով հայկական շուկաներ խուժեց եւ տեղական արտադրողը ջերմոցային տնտեսությամբ զբաղվողները լրջագույն խնդրի առաջ կանգնեցին այդ տարի։ Հիմա ինչ հաշվարկներ, ինչ քայլեր պիտի արվեն ընդհանրապես նման իրավիճակ չունենալու համար։
շատ տեսեք, ցանկացած ըստ ոլորտների պետք է որոշակի քաղաքականություն վարել, սակայն այստեղ էլ հաշվի առնելով, որ մենք առևտրային աշխարհային կազմակերպության անդամ ենք, ոչ սակագնային կարգավորման մեթոդներ, ներմուծման տարբեր արգելքներ, սուբսիդավորում եւ այլն, դրանք արգելված են առևտրային աշխարհային կազմակերպության կողմից, այսինքն նույնիսկ մեծ ցանկության դեպքում մեր հնարավորությունները տեղական արտադրողին աջակցելու, որպեսզի կարողանա մրցունակ լինել եւ մրցակցել ներմուծող ապրանքներ, չէ, մեծ չեն։ Ընդհանրապես փաստորեն հաշվի առնելով, որ հիմա շատ բուրըն զարգացում է ապրում Հայաստանում ջերմոցային տնտեսությունը, սահմանի բացման դեպքում լուրջ խնդրի առաջ է կանգնելու այս ոլորտը։ Բնականաբար, եթե տեսեք Թուրքիայի տնտեսությունը, առաջինը որ ոլորտներն են դուժելու եւ ընդհանրապես որ ոլորտներն են շահելու։ Եթե փորձենք համեմատել մեր արդյունաբերության կառուցվածքը իրենց արդյունաբերության կառուցվածքի հետ, ցավոք սրտի չկա այնպիսի մի արտադրանք, որը Հայաստանում թողարկվում է, արտադրվում է, եւ Թուրքիայում չկա դրա համոնման համօրինակը, որը կարող է ավելի էժան մաչելի գնելով ներկրվել Հայաստան։ Այսինքն ստացվում է, որ չնայած կանխատեսումներում ես ինքս ծանոթացել եմ, տեսել եմ, որ բավականին ամբիցիոզ թվեր են հրապարակվում, հատկապես արտահանման աճի հետ կապված։ Ցավոք սրտի չեմ կիսում այդ լավատեսական տրամադրությունները այն մասով, որ համենայն դեպս համեմատելով մեր արդյունաբերության կառուցվածքը, չկա գրեթե այնպիսի ապրանք, որը մենք ի վիճակի ենք արտահանելու եւ որը Թուրքիան չունի կամ ինքը չի արտահանում այլ երկրներ ավելի մաչելի գներով։ Այսինքն արտահանման մասով գրեթե բան չի ունենալու։ Տեքստիլ արտադրանք կլինի, գյուղ մթերք կլինի, շինանյութերի արտադրություն կլինի, մեկ հատուկ այն դեպքերում հնարավոր է մեր ցեմենտը համեմատաբար մրցունակի գնային եւ որակական հատկանիշներով, բայց դա էլ նպատակահարմար է ավելի շատ երկաթուղային տրանսպորտով դրա փոխադրում, դրա մասին առայժմ կարծես թե չի խոսվում։ Այսքան մենք Թուրքիայի համար արտահանման շուկայում այս դեպքում այդքան էլ գայթակղիչ չենք։ Բնականաբար ոչ, եթե մեր ցուցանիշները նայեք, ի դեպ մի հետաքրքիր հանգամանք, դեպի Թուրքիա Հայաստանից արտահանումը ավելացել է 2021-22 թվականներին, էապես ավելացել է։ Եթե չեմ սխալվում, ոսկու շուկայում հետաքրքիր դինամիկա է։ Ընդհանրապես դա 2022 թվականի հունիս-հուլիս ամիսներին գրանցվեց աննախադեպ աճ, մոտ 47 միլիոն ԱՄՆ դոլար արժեք գերազանցող ոսկի արտահանվեց, բայց դա ընդհանրապես տենց դիպվածային մի դրվագ էր, որ այնուհետև հաջորդող ամիսներին դրա շարունակականությունը չդիտվեց, նաև այս տարի նման դեռևս չի դիտվել։ Թուրքիան մշտապես թույլ է տվել Հայաստանին արտահանել միայն այն ապրանքները, որոնք իրեն են հետաքրքիր։ Այսինքն այստեղ մենք արդյոք վստահենք, այո, որի կարիքը ըստեյության ունի, արդյոք վստահենք, որ սահմանների բացման դեպքում այդ ցանկությունը կլինի Հայաստանից ապրանքներ ներկրելու։ Ես համենայն դեպս լուրջ կասկածներ ունեմ այդ հարցի շուրջ։ Տեսեք, 2023 թվականի հունվար-հուլիսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանում տնտեսական ակտիվության ցուցանիշը աճել է 14%-ով, սակայն բացասական, այսպես ցուցանիշը գրանցվել հանքարդյունաբերության ոլորտում, հա, տնտեսական ակտիվության աճի տեմպը գնալով թուլանում է, եւ եթե տարվա սկզբին ամսական կտրվածքով ակտիվության ցուցանիշը աճում էր երկնիշ թվերով տեմպով, ապա հուլիսին 22-ի նույն հուլիսի համեմատ այն աճել է 6%-ով։ Այս փոփոխությունները ինչի հետևանք են։ Տեսեք, ցավոք լավ կլիներ, եթե այդ փոփոխությունները տնտեսական ակտիվության ավելացման կամ որոշակի աշխուժացման իրական տնտես հատվածում տնտեսության հիմքի լուրջ հիմքեր ունենային, բայց ցավոք սրտի այդպես չի, ծառայությունների կամ առևտրի ոլորտի հաշվին այդ փոփոխությունները տեղի ունեցել, դա նշանակում է, որ ժամանակավոր են, հիմնականում պայմանավորված են ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով ներգաղթի ծավալներով եւ դրան հաջորդած այլ գործընթացներով, արտահանման ներմուծման ուրեմն գործընթացներում Հայաստանը որպես միջնորդ է մասամբ հանդես գալիս Ռուսաստանի վերարտահանման հաշվին, որը ժամանակավոր բնույթ է կրելու եւ իրավիճակի կարգավորման եւ խաղաղության հաստատման դեպքում հաստատ կվերականգնվեն նախորդ տեմպերը։
Այնպես որ չպետք է ոգևորվել։ Չպետք է ոգևորվել հրապուրվել ժամանակավոր ցուցանիշներով, քանի որ տնտեսության իրական հատվածում դրանք հիմքեր չունեն, կարծես թե։ Եթե վերադառնանք ընդհանրապես հայ-թուրքական սահմանի բացմանը եւ դրանով հանդերձ ընդհանրապես մեր տնտեսությունը որ չափով կշահի, այ վերջերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր հարցազրույցում նշում էր, որ ինքը տպավորություն ունի, որ Թուրքիայի համար էլ շատ կարեւոր է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորում, այ դուք նշում եք, որ ստեյության տնտեսական դաշտում Հայաստանից որևէ ապրանք ներմուծելու առումով Թուրքիան մեծ շահագրգռություն չի ցուցաբերի։ Ճիշտն ասած, անցած նախորդ տարիներին հետազոտություն էինք իրականացնում Թուրքիայի թեմայով, երբ որ փորձում էինք նաև հավասարակշռություն ապահովելու համար, նաև ուսումնասիրել հենց թուրք հեղինակների ուսումնասիրությունները, աշխատությունները, աղբյուրները, մի հետաքրքիր միտք այնտեղ հանդիպեցի, նշված էր, որ իրենք պետք է օգտվեն բոլոր այն հնարավորություններից, որոնք թույլ կտան Հայաստանը ավելի խորը կախվածության մեջ գցելու իրենց տնտեսությունից։ Այսինքն թե արտահանման թույլ տալը, որ Հայաստանից որ ապրանքներ արտահանվեն, թե ներմուծման ծավալների խորացումը իրականում այդպես պետական մակարդակով թելադրվող քաղաքականության մի մաս են, որը միտված են ավելի շատ Հայաստանը իրենց տնտեսությունից կախվածության մեջ գցելու եւ այսինքն ըստեյցիան կլանելու ամբողջ հայկական տնտեսությունը։ Իսկ սա միշտ էլ այդ քաղաքականությունը տարվել է, դա նորություն չի։ Տեսեք, եթե մենք շրջափակման ենք ենթարկված ճանապարհային Թուրքիայի կողմից, չունենք դիվանագիտական հարաբերություններ, ապա ինչու են ամեն գնով շարունակում արտահանել ապրանքներ Հայաստան։ Չէ, իրենք պետք է չհրաժարվեին այդ մտքից եւ ընդհանրապես որոշեին չարտահանել Հայաստան այլևս, քանի որ կիրառում են արգելքներ։ Մենք իշխանենք 44-օրյա պատերազմի ժամանակ շատ արագացված անգամ հենց այդ օրերին օրենք ընդունվեց, որով արգելք դրվեց, որը հետագայում ամեն դեպքում շատ կարճ տևեց այդ արգելքը, ինչու, որովհետև մեր տնտեսվարողները չափից շատ արդեն մեծ կախվածություն էին ձեռք բերել թուրքական տնտեսությունից։ Տեսեք, ընդհանրապես միջազգային պրակտիկայում այսպիսի երևույթ կա, երբ որ կողմերը միմյանց հետ համագործակցում են, պայմանակցում են արտահանման ներմուծման գործարքների շուրջ, ընդունված է, որ ապրանքները մատակարարվում են սկզբում 100% կանխավճարի դեպքում, իբր ապրանքների ուղարկվելիք ապրանքների ամբողջ համակարգի համար 100%-ով կանխավճար է տրվում։ Հետագայում արդեն վստահության ձեռքբերման հետ մեկտեղ 50% կամ կարող է կրճատվել ավելի ցածր վերավաճառելուց հետո, իսկ Թուրքիայի հետ մեր առևտրում այսպիսի պրակտիկա էր կիրառվում, որ ապրանքները արտահանվում էին Հայաստան առանց կանխավճարի վստահության հիմքի վրա։ Փոխադարձ վստահության հիմքի վրա, հա, այդտեղ ճակետներ կավելացնեի ես իհարկե։ Ստացվում է, որ մնացած ինչու համար չկարողացան մեր տնտեսվարողները նույնիսկ այդ արգելքի պայմաններում վերակողմնորոշվել եւ փոխարինել թուրքական ծագման ապրանքները այլ երկրների ծագում ունեցող ապրանքներով, որովհետեւ այդտեղ արդեն ստիպված էին միջազգային խաղի կանոններով գործել, կանխավճար վճարել նախապես, իսկ այդպես ավելի ծեր, երբ որ դու բերում ես վճարումից եւ վճարելուց հետո, երբ քեզ հարմար են պարտք վերցրած հարևանի նման, երբ քեզ հարմար կնի եւ գումար կունենաս, այդ ժամանակ կվճարես, այդպես են աշխատում, իսկ դա միջազգային պրակտիկայում ընդունելի չէ։ Պետեկամուտների կոմիտեն տվյալները հրապարակել 2022 թվականին Հայաստանի արտաքին առևտրի տվյալները, որ դրանցից պարզ է դառնում, որ Ռուսաստանի հետ Հայաստանի առևտուրը հասել է Հայաստանի ընդհանուր առևտրի 37.7%-ին։ Ինչպես է այս ցուցանիշը գնահատում, սա նույնպես ռուս-ուկրաինական պատերազմով շարունակող պատերազմով պայմանավորված ցուցանիշ է, դիտեմ փաստը։ Այո, որ նախ տեսեք, քանի որ սահմանափակումների մեջ է գտնվում Ռուսաստանը եւ իր տարբեր երկրներից տարբեր ապրանքներ ներկրելու, արտահանելու հնարավորությունները խստիվ սահմանափակվել են, այս դեպքում որպես գործընկեր նաեւ Եվրասիական տնտեսական միության մեջ գտնվող անդամ երկիր, բնական է, որ պետք է հույսը դնի իր անմիջական գործընկեր երկրների վրա։
Ընդհանրապես, եթե նորից գանք հայ-թուրքական սահմանի հնարավոր բացմանը, լավ, ընդհանրապես Հայաստանը այդ հաշվարկներն արել է, թե օրինակ իր տնտեսության որ ճյուղը կարող է որոշակի հետաքրքրություն ներկայացնել ընդհանրապես Թուրքիայի շուկայում, բացի ձեր նշած այդ ցեմենտի շուկան, նաև ոսկու շուկայում նկատվող այդ միտումները, ընդհանրապես ինչ պետք է անենք գոնե այսպես սահմանի դեպքում պատրաստին, բացման դեպքում պատրաստին։ Տեսեք, նման ոլորտ վերջին տարիներին չէ, բայց 2000-ական թվականին, հատկապես եթե հիշում եք 2008-9 թվականին ֆուտբոլային դիվանագիտության շրջանակներում, երբ որ ակտիվացում, աշխուժացում հարաբերությունների նկատվեց, այդ ժամանակ նույնիսկ որոշակի ոլորտներ նախանշվել էին, այսպես տեքստիլ ոլորտում կար համագործակցության առաջարկ, համատեղ արտադրանք, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանը ԱՄՆ շուկայում ուներ արտոնյալ, օկտոբեր արտոնյալ ռեժիմից և կարող էր առանց մաքսատուրքերի կամ ցածր մաքսատուրքերով արտահանել, այդ դեպքում ցուր գործարաններ հետաքրքրված այն այստեղ հիմնելու տեքստիլ արտադրություն և օգտվելով Հայաստանի արտոնությունից ԱՄՆ շուկայում ունենալ արտոնյալ կարգավիճակ։ Մեկ այլ նախագիծ կար, Կովկասյան պանիր, այսինքն համատեղ ինչ-որ պանրի արտադրության հիմնում, այսինքն նմանատիպ որոշ ծրագրեր ժամանակին եղել են, մշակվել, քննարկվել են, բայց հարաբերությունների սառեցման հետ մեկտեղ դրանք նույնպես մնացին թղթի վրա։ Տեսնենք, թե ինչ կլինի առաջիկայում, շնորհակալ եմ ձեզ, Տիկին Փախլյան, հիշեցնել, որ առաջին լրատվականի տաղավարում զրուցում էինք Ամբերտ հետազոտական կենտրոնի ավագ հետազոտող տնտեսագետ Աննա Փախլյանի հետ։